Միջազգային լրագրողների հոդվածները մարդասիրության համաշխարհային կենտրոնից են։ Հայաստանը Newsmaker-ն է, որտեղից խոսում են հումանիզմի մասին։ Այստեղ են բացառիկ դեմքեր, որոնք անտեսելով մահացու վտանգները փրկում են կյանքեր։ Նա ստերկությունից փրկել է հազարավորների, Սայի Դաղուլան Ֆաթիման Պակիստանից է, իր պայքարը սկսել է 15 տարեկանից։ Փրկել է աղյուսի թերսման գործարաններում պարտքի դիմաց բռնությամբ աշխատողներին, կանանց, որոնք զրկված էին իրավունքներից եւ օգնությունից։ Ֆաթիման բազմիցս ենթարկվել է ֆիզիկական բռնության, մի քանի անգամ փորձել են սպանել նրան։ Հերոսուհուն իրենց փրկության համար պարտական են 80,000 ստրուկներ, կանայք եւ երեխաներ։ Մարդասերը Ավրորայի մրցանակի հավակնորդների մեջ է։ Խտրականության դեմին պայքարը չի ավարտվել, կոչ եմ անում միանալ, միացյալ ուժերով մենք կկարողանանք փոխել աշխարը։ Ես աշխատում եմ հասարակության ամենաարհամարված մասի համար։ Յուրաքանչյուր երրորդ աղջիկը բռնությունների է ենթարկվում, բռնաբարության զոհ է դառնում։ Լավ կլիներ, որ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը կին լիներ, շեշտում է ՄԱԿ-ում ԱՄՆ նախկին դեսպանը։ Խաղաղությունը պահանջում է բանակցող եւ որոշում կայացնող կանանց։ Առաջատար գիտնականներ, բարերարներ եւ մարդասերներ քննարկում են, ինչպես կանայք կարող են անհնարը դարձնել հնարավոր եւ կանխել ագրեսիան։ Կանայք կարող են լուծել կոնֆլիկտները, մեղմացնել կլիմայի փոփոխությունները, պայքարել ահաբեկչության դեմ։ Խաղաղության գործընթացների 90% խորհրդատունները կանայք են։ Ամբողջ աշխարհում կանայք որոշումներ կայացնողների կեսն են։ Չեմ ասում, որ կանայք ավելի լավն են, քան տղամարդիկ, բայց կանանց ներուժի անտեսումը սխալ է։ Ավրորա մրցանակի հավակնորդ Մարգարիտ Բարանկիցեն աշխատում է Բուրունդիի խաղաղություն տուն խնամքի տանը։ Բուրունդիի քաղաքացիական պատերազմի տարիներին խնամել է որբերի եւ փախստականների։ Պատերազմի սկզբում հետապնդումից փրկելու նպատակով փորձել է թաքցնել 72 ամենամոտ հարևաններին, որոնց սպանել են իր աչքի առաջ։ Տեսնելով դաժանությունները, Մարգարիտն իր կյանքը նվիրել է փախստականներին եւ երեխաներին խնամելու գործին։ Մենք չենք ներում, մենք չենք լսում, մարդկանց պակասում է հանդուրժողականությունը։ Պետք է դադարեցնել անտարբերության էստաֆետը։ Մենք բոլորս մեկ ընտանիք ենք։ Միջազգային կազմակերպությունները պետք է տեսնեն ծայրահեղ խաղաղության մեջ գտնվող երեխաներին։ Մենք մոռանում ենք նրանց մասին, փոխարենը գնում ենք զենքեր։ Դոկտոր Կուլեան Սամբուրու աղջիկների հիմնադրամի տնորենն է, մեծացել է Քենիայում։ Գյուղերում դեռահաս աղջիկներին ստրկացնում են, փոխանակում կամ վաճառում սեքսուալ ծառայությունների համար։ Իր կազմակերպությունը պաշտպանում է 250 աղջկա, որոնք հաճախում են դպրոց, ստանում կրթություն։ 22 տարեկան էի, վերադարձա գյուղ։ Առաջին իմ զարմիկներին փրկեցի, հետո նաև շատ աղջիկների։ Ապա որոշեցի կազմակերպություն հիմնել։ Օգնում ենք աղջիկներին գնալ դպրոց, որովհետև հավատում ենք, որ միակ լուծումը կրթությունն է։ Ինչ տեր ունի լրատվությունը հումանիտար ճգնաժամների լուսաբանման գործում, համաշխարհային առաջատար լրագրողները քննարկում են ոլորտի խնդիրները։ Սթիվ Քյուրքչյանը ստեղծել է Spotlight Team-ը, հենց նրա հետաքննող լրագրողների մասին ֆիլմը արժանացավ Օսկարի։ The Boston Globe թերթի հետաքննող լրագրողները բացահայտել էին կաթոլիկ եկեղեցում կատարված մանկապղծության դեպքերը։ Ես ցանկանում եմ, որ լրագրողները լուսաբանեն պատմություններ, որը իսկական լրագրություն է։ Նրանց գործուղում են Աֆրիկա պատմությունների հետևից։ Ցանկանում եմ ստեղծել մարդկանց ցանց, որոնց վրա կարող եմ ցանկացած պահի հույս դնել։ Խոսնակներն ընդգծում են, լրագրությունը փոխվել է, բայց բոլոր ժամանակներում լրագրողի խնդիրն է գտնել այն, ինչ կարևոր է լսարանի համար։ Նրան պետք է տալ ոչ թե միայն ուզածը, այլ նաև այն, ինչ անհրաժեշտ է։ Հայկու Հիասատրյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։